Çalışmak gibi bir metre generatora bu hava taşıra. Niye taş katelu? Çünkü karası. Hava bakınları artan hasmen mi tarif misin? Kısa verme, verme kısa. Verme. Platinan artan patrasta. Hiç tamamen atsın. Hava taşıra. Niyastan ki bu. Ay tarif et kaş katı? Verme. Mars pet aytelu ma irges. Երբ է գալիս, որ օրերին։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, տարբեր օրերին։ Էներգետիկ նախարարության ներկայացիչներն են մեր դեպքում։ Բայց առանձին պետք է նաև լինի բնապահպանության փորձարկումը։ Այո, դա առանձին առանձին է տալու, դա բոլորը դա։ Բա ուր այդ։ Բոլորը դա ներկայացնում, դա գրասենյակ, հիմա Պարոնյան մեկում է։ Հիմա որ դու դնաս։ Իսկ մենք փոստի մեջ չի մեր ձեզ մոտ կներկայացնի։ Ա, պարոն Բագրատյան։ Մեր գրասենյակը։ Հա։ Ես դի գրասենյակ Երևանում եմ, Պարոնյան մեկ հասցեի։ Հիմա մեր մոտ մեր ստ Մարսպետրանի փաստաթղթերն են մենք դες ցույց տալի։ Լրացիր բոլոր փաստաթղթերը, ես ձեզ կասեմ աղջիկները։ Կներկայացնեն բոլոր տվյալները մանրամասը, որովհետև նախ պետք է սկզբից գա որոշումները տեսնենք ամեն ինչը եւ դրա նիստով գյուղապետի որոշումը ներկայացնել մեզ, մենք փաստաթղթը կազմում ենք եւ ուղարկել ենք։ Իսկ ինչի է կանը կազմակերպում հանրային լսումները ավելի ուշ, քան սկսվել է շինարարությունը ձեր։ Ասում ես, ուրեմն հանրային լսումները լինում է նախնական միած, որ այս տեղություններն է լինում, և վերջում է լինում է բնապահպանական։ Նարի, միակ մեր բանի հանրային լսումների այդ երկու կարծիքները գյուղերին, ֆաքսով ուղարկեք մարզպետարան։